Երկրից մեկնող շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Ռիտան և Կարենը Արցախի Հանրապետությունում 4 տարի առաջ երկրորդ փորձը կատարեցին ու նոր սպասումներով որոշեցին ընտանիք կազմել։ 2017 թվականին ես և Կարենը որոշեցինք նորից ընտանիք կազմել, անկախ ամեն ինչից, ընտանիք կազմեցինք և ապրեցինք Վազգենաշեն համայնքում։ Սակայն 2020 թվականին վերսկսված պատերազմը կիսեց նրանց մտքերում պատկերացրած երջանկությունն ու ստիպեց օրեր շարունակ անցկացնել իրարից հեռու։ Ռիտան Արագածավան համայնքում, իսկ Կարենը Վազգենաշենում։ Վազգենաշենը բնակիչներին հիմքել են այդ գյուղը պահել եք, մայի գյուղապետն է, համայնքի գյուղակավարին է պահել եք, մինչև զինադադար կայնեցնելու։ Արցախյան պատերազմի հետևանքները բոցերի ու ծխերի մեջ թողեցին նորաստեղծ ընտանիքի երջանկությունը։ Այսօր երկրի թիվ մեկ թոքշոուի տաղավարում Կարենը և Ռիտան կպատմեն իրենց ստեղծածի և վերսկսված պատերազմում կորցրածի մասին։ Նորից սկզբից, կիսաբաց լուսամուտներից ներս։ Վազգենաշենում թողնելով մի ամբողջ տոհմի պատմություն, այս ընտանիքը ստիպված եղավ նորից սկսելու։ Այսօր մեր տաղավարում առաջինը Ռիտա Կաֆյանն է, դիմավորենք։ Բարի երեկո, համեցեք տիկին Ռիտա, 2017 թվական Վազգենաշեն պատճառը ո՞րն էր այնտեղ տեղափոխվելու։ Ես կորցրել էի ընտանիքս, մեր համատեղ կյանքը չստացվեց, բաժանվել էի մի անգամ, ուզում էի երեխաներս ընտանիքում մեծանային և ես Կարենի հետ ծանոթացա, մենք ամուսնացանք և տեղափոխվեցինք Վազգենաշեն համայք, որպես իմ երեխաները ընտանիքում մեծանան։ Ինչպես եք ծանոթացել, ո՞նց հասկացաք, որ Կարենն է այն տղամարդը, որին որոշել եք, որ կարող է վերցնել այդ պատասխանատվությունը հայրիկ լինելու։ Ես ունեմ բազմաթիվ ընկերներ, իմ ընկերներից մեկը ինտերնետով միշտ գրում էինք իրար հետ, ասեց Ռիտա ջան, պետք է կյանքը դասավորես, ասեցի չէ, չեմ կարող երկրորդ անգամ այդ ռիսկը ինձ թույլ տալ, միգուցե չստացվի, ինչ իմանանք։ Ասես չէ, կա այնպիսի թեկնածու, որը ձեզ արժանի է, և ես չեմ փոշմանում, ճիշտ եմ արել իրոք, գտնվեց այնպիսի թեկնածու, որը իրոք արժանի էր։ Ինչպես, ինչպես գտնվեց։ Իմ համարը տվեց, զանգեց Կարենը իմ վրա, ես դասի էի, դասավանդում էի Վանքի միջնակարգ դպրոցում, դասվար, ես ասեցի, որ դասի եմ, հետո կզանգեք, և սկսեց շարունակ զանգել։ Իսկ ես համարում էի, ասում էի, չգիտեմ, չեմ կարող որոշել, փոխեցի համարս, նորից գտավ այդ համարը ու սկսեց նորից զանգել։ Մի քանի անգամ այդպես համարելուց հետո վերջապես ասեց Ռիտա ջան, մենք փոքր երեխաներ չենք, արի մի անգամ հանդիպենք, եթե մենք իրար չենք հասկանա, ոչինչ, դու քո ճամփով, ես իմ ճամփով, չհերքեցի, ասի լավ, կհանդիպենք։ Եվ մենք հանդիպում կազմակերպեցինք Ստեփանակերտ քաղաքում, գնացինք, հանդիպեցինք, նորմալ անցավ մեր հարցազրույցը, հանդիպումը։ Տպավորությունների մասին նաև մեզ հետ կիսվել է ձեր մայրիկը, տիկին Տայիսան, եկեք լսենք նրան էլ։ Դե ինքը ամուսնալուծված էր, չեմ չգիտեմ ով այլալ իրանց միջնորդը, ասես ման ջան, ուզում եմ ընկեր ճարիմ ինձ համար, ասեցի դու գիտես, ոնց քեզ հարմարը, ասես դե գտել եմ, այսա գալուված ծանոթանա մեզ հետ։ Եկավ ասես, որ ուզում եմ ձեր աղջկա հետ ամուսնանամ, ասեցինք պա չենք ճանաչում, բան չենք անում, ասես որ չկապրենք կտեսնենք, լավն է, չեմ բողոքում, իրար համընկնումն, լիրար հասկանումն, գնացին Վազգենաշեն, այնտեղ էլ գործ չկար, ինքն էլ արդեն երեխով ար, որ արդեն երեխան բերել սկսած, ինչպես աշխատում ազլի է դպրոցում։ Կարենը դաշտերում ար գործանում, ընդեղ Վազգենաշեն նռամբաղ էր կար, ընդեղ ար գործանում։ Դուք երկուսդ էլ անհաջող ամուսնություններ եք ունեցել։ Այո։ Կարող եմ հետաքրքրվել պատճառը ո՞րն էր բաժանության ձեր։ Ես ամուսնացա մեր համագյուղացի Արմեն Պողոսյանի հետ, 3-4 տարի համատեղ կյանքից հետո Արմենը կորցրեց իր եղբորը, և ինքը
ստրես ապրեց, մեծ հոգեկան ստրես ապրեց ու սկսեցին մեր ընտանիական անախորժությունները, մենք իրար չհասկացանք ու որոշեցինք իրարից հեռու ապրել, մեկս մյուսին չվնասել եւ բաժանվեցինք, դիմում գրեցի, բաժանվեցի, ինքն էլ դեմ չէր, ասում է Ռիտա ջան, որ պետք է ամեն օր ապրենք կռվի մեջ, մեր երեխեքը մեղք են, ստրես են տանում նույնիսկ դու քո համար։ Այսինքն ինքը քաջ գիտակցում էր, հա, որ ձեր հարաբերությունները շարունակական այսպես էլ հնարավոր չէ։ Այո։ Բայց միգուցե իրան օգնություն էր պետք, միգուցե դուք պետք է մնայիք իր կողքին եւ օգնեիք այդ վիճակից դուրս գալու, միգուցե բուժում, հոգեբանի խորհուրդ, ինչ որ մի։ Ես 13 տարի միասին ապրելուց հետո այդ ստրեսը ինքն տարավ 3 տարի հետո, 4-րդ տարում։ Ես դիմադրեցի, ասեցի, եթե իմ հետ պատահեր այդպիսի բան, այսինքն եղբայր կորցնելը շատ դաժանություն է, շատ դժվար բան է, ես ինքս կգժվեի, ինքը ինձ հասկանում էր լիովին, շատ լավ էր վերաբերում երեխեքի հետ, բայց ինքը… Ինչ նկատի ունեք ստրես տարավ, ինչով էր արտահայտվում ապրումները։ Ծեծ ու ջարդով, չգիտեմ… Չէ, դա բայց բուժում էր պետք այդ մարդուն, ոչ թե բաժանվել իմ պարտիքով։ Ես առաջարկեցի, իր ծնողները սարում էին, անասունները իմ պահում իրանց սեփական, այն ժամանակ կապ չկար, ես նամակով մի քանի անգամ, տասնյակ անգամ եւ ավելի դիմեցի, որ պետքա իջնեք սարից, մեր ընտանիքն է քանդվում, եւ չլսեցին, չարձագանքեցին։ Իրանց սարից իջնելը ինչ կապ ուներ։ Որ իրանց երեխային տանային գոնե հիվանդանոց, որովհետեւ ինձ չեր լսում։ Իրանց երեխան ձեր ամուսինն է, չափահաս մարդիկ էիք, որոնք արդեն առանձին ընտանիք էիք, ծնողի համաձայնությունն էր պետք։ Ես ներողություն եմ խնդրում, դոկտոր, ներողություն եմ խնդրում, ես մի քիչ Ռիտային պատիվ ունեմ ճանաչելու, թեպետ ընտանեկան պատմությունը լսելով, վերլուծելով կամ քննադատելով կամ չգիտեմ, յուրաքանչյուրս պիտի փորձենք դա նաև վերապրել, որ կարողանան խորուրդ տալ։ Այս աղջիկը մենակ ինչ աներ, եթե ծնողները չգային։ Պետք չի վերապրել, ես շատ լավ քաջ պատկերացնում եմ իրավիճակը։ Գիտեք, մենք երբ որ խոստում ենք տալիս, հա, եկեղեցում տերեմ կամ հնազանդ եմ, այդ տերեմ բարի մեջ շատ մեծ իմաստ կա։ Գիտեք, ես ունեմ նաև շատ մտերի մարդ, որը որ երբ որ ամուսինը կալանավորվեց, ինքը բաժանվեց, այսինքն մարդուն չի կարելի թողնել նեղ վիճակում, պետք է օգնել, բուժել, կոնկրետ եթե կար հոգեկան խնդիր, պետք է բուժել հոգեկան առողջության մասին։ Բացի այդ 3 տարին 10 տարի ապրեցիք իր հետ։ Այո, 10 տարի շատ համերաշխ ապրել են ու ամենաշ չեն ապրել։ Բժշկուհի, տեսեք, 10 տարի կինը դիմացել է եւ ի վերջո։ Այո, մենք կարող ենք ամեն մեկս մեր կարծիքը ունենալ, բայց միևնույն ժամանակ ամուսինները կարող են միանալ եւ ամուսինները կարող են բաժանվել։ Ճիշտ եմ։ Չի կարող լինել հավերժ ոչ մի բան եւ մենք միայն ուրախ ենք, երբ որ ամուսնությունը կարող է տևել ամբողջ կյանքի ընթացքում։ Զույգը միասին կարող է լինել այդ երկարատև։ Շատ լավ, բայց առանց օգնություն ցույց տալու մարդուն, առանց ակնկալելու, որ կարող է նա լավանալ, ես գնահատում եմ, որ ինքը հիվանդ է եղել։ Ներողություն, ի՞նչ կապ ունի լյարդն է ցավացել, թե հոգեկան առողջական։ Ներողություն, դու գիտեք Ռիտան որտեղ ապրել։ Դուք լսեցիք, որ պարզապես սարի հետ կապ չեն ունեցել, նամակով թղթի վրա գրել են ու ուղարկել են այնտեղ։ Ես նրանց նորից եմ ասում, ճանաչում եմ, ամուսնանալուց 3 տարի հետո, 3 տարի հետո ամուսնու հետ ինչ որ բան է կատարվել։ Ես բաժանության հարցը չեմ քննարկում, ամեն հարցում ես համաձայն չեմ բաժանությանը, բացարձակ համաձայն չեմ։ Դա այդպես է։ Բայց 10 տարի մարդը դիմացելու ոչ ոք ներողություն, ոչ ոք չի օգնել։ Ես տեսել եմ նրան ու տեսել եմ նրա տղաներին, այն հսկա տղերքին, որ զինվորներն են, ազգի պաշտպաններն են։ Ուրիտային ճանաչում եմ, նրա ուժն եմ ճանաչում։ Ես վստահ եմ, ես չեմ մեղադրում։ Մենք ծանոթությանը կվերադառնանք Տիկին Ռիտա։ Ես հասկանում եմ, որ դուք նաև սրա մասին էիք մտածում հասարակական քննարկում, ինչ որ լինելու էր ձեր որոշումի նախ եւ առաջ բաժանվելու վերաբերյալ եւ հետո կյանքի կողակից ընտրելու։ Բայց դուք գնացիք դրան ու ձեր դեպքում կարծես ամեն ինչ հաջող է եղել։ Երկրորդ կողակցի հետ որոշել եք վերաբնակեցվել Վազգենաշեն համայնքում։ Ահա, որոշումը ինչու կայացրեցիք եւ ինչու հենց կենտրոնացաք Վազգենաշենի վրա։ Սահմանամերձ գյուղ է Վազգենաշենը, Մարտունու շրջանի։ Երբ որ ես Կարենին հանդիպեցի, ասեց Ռիտա ջան, մենք 7 կիլոմետր ասֆալտից վերև մեր գյուղն է, 7 կիլոմետր ներքև Վազգենաշենն է։ Ես սկզբից ասի, ես անվախ եմ, ոչինչ, ինչ կա։ Միասին ապրենք։
Ու երեխեքին վերցրեցի տարա, իմ ծնողներս, որ եկան տեսան, ասի Ռիտա ջան, ինչ ես գնացել սահմանի բերանն ես ապրում, բա տենց բան կլինի, ասի մամ ջան, մարդիկ են, բոլորն էլ ստեղ ապրում են, ինչ կա, ոչինչ չի լինի։ Որքան բնակչություն ուներ գյուղը այդ ժամանակ? 50 ընտանիք էր, ընդամենը։ Հա, ընդամենը 50 տուներ կառուցված, նորակառույց մի 19 տարվա պատմություն ունեցող գյուղ էր։ Դե, կային մի 10 տուն դատարկ, բայց մի 40 ընտանիք բնակվում էին այնտեղ։ Իսկ դուք աշխատելու էիք մասնագիտությամբ, կրթելու էիք։ Հա, ես երբ որ վանք ծնունդով վանքեցի եմ, աշխատում էի վանքի միջնակարգ դպրոցում, երբ որ արդեն այնտեղից ֆիզ դուրս եկա, ֆիզարձակուրդ, մեր ամուսնությունից հետո ունեցանք երրորդ տղային ունեցա ես, տեղափոխվեցինք Վազգեն Աշեն, ֆիզի մեջ, բայց ընդեղ կազմակերպիչի թափուր տեղ կար։ Ես մտա դպրոց, աշխատեցի որպես կազմակերպիչ, միջոցառումներ էի կազմակերպում, ավոյի, քանի որ ավոն այնտեղ է ընկել, Մոնթեի միջոցառումը կազմակերպեցի, մոր երազը, որ մայրը երազում էր ու վերադարձավ տղան կռվից, հավանություն տվին, ու գնացի կրթության բաժին, ասի, ես ուզում եմ ընտանիքս այստեղ է, աշխատանքս այլտեղ, ուզում եմ տեղափոխվեմ Վազգեն Աշեն համայնք, ուղղակի աշխատանքի պատճառով չեմ կարողանում։ Կարեն աշխատում էր այգիներում, այգին այսօր կա, վաղը չկա, կամ եթե հիվանդանա այդ ամիս չաշխատի, մենք պետք է սոված մնայինք։ Հատուկ հանձնաժողովով կրթության բաժնին նամակով դիմեցի Նարինե Աղաբալյանին, մեր արձագանքեց, ասեց խնդիր չկա։ Ու ես ընդունվեցի հատուկ մանկավարժի բաժինը, որովհետև դա ինձ պետք էր, քիչ առաջ մեր բժշկուհին ասում էր, ինչու բաժանվեցիք, այդ ինչուի մեջ շատ բան կային, ես ինքս չէի ուզում, շատ ցավով տարա, ճիշտն ասած, բայց շեղվեմ թեմայից, ես ինքս այն հարվածից ուղեղի ցնցում ստացա և հիվանդանոցներում տարապեցի և այլ ընտրանք չունեի բաժանվելու համար, կներեք իհարկե։ Եվ Վազգեն Աշենից դուրս գալու միակ պատճառը 2017-ին այնտեղ տեղափոխվելուց հետո դա եղել է վերսկսված պատերազմը սահմանին։ Այո։ Երբ եք դուք կոնկրետ դուրս եկել Վազգեն Աշենից, գիտեմ որ առաջինը փորձել եք վերաբնակեցվել, տեղ գտնել կրկին Արցախում։ Ամսի 27-ին ես փոքր երեխու հետ, Կարենի հետ Վազգեն Աշեն համայնքում էի ու կրակոցի ձայն լսվեց առավոտ շուտ։ Կանչեցի, ասեցի Կարեն ջան, մենք շուտ ենք արթնանում, ասի Կարեն ջան, այս ինչ կրակոցներ են, ասեց Ռիտա ջան, ու չեն ի գնում, ասի չէ, սա մի ուրիշ պատմություն է, որովհետև մի ուղությամբ չեն կրակում, մեկ աչ, մեկ ձախ ու երկնքում ծուխ է կուտակվում, ամպեր, ոնց որ չգիտեմ, չէ, գործի մի գնա, խնդրում եմ ես հանիր այս Վազգեն Աշենից, տեսնենք ուր ենք գնում։ Ասի գնանք վանք, մի քիչ ընդեղ ապահով, սահմանամեր չի մեր վանքի։ Այնտեղ էր ձեր մայրիկը ապրում։ Մեր մայրիկի ընտանիքս ընդեղ էր, պապական տունս ընդեղ էր, ասի գնանք մայրիկենց տուն, տեսնենք ինչ է կատարում։ Ու տեսանք, որ գյուղապետ ավտոբուսները տրամադրում մեքենաներ, դուրս եկեք, պատերազմը սկսվել է։ Ես էլ ասում էի Կարեն ջան, մեր նուռից մի քիչ քաղենք, մի երկու հավմորթենք տենց, համառում էր, ասում էր, չէ, թող երեխուն պետքա դուրս հանենք, արագ թող ամեն ինչ ու գնա մեքենան նստիր։ Ինչ կարողացա, անեցի ձեռիս հետ և մենք դուրս եկանք այդ օրը, շատ դաժան օր էր, դուրս եկանք, որ պետք է գազալցակայանում լիցքավոր էինք մեքենան, այնքան հերթ էր, բոլոր ուզում էին դուրս գային, մի խոսքով, այս հենց արդյունքը աչքներիս, վախը սրտներումս, բայց տեղափոխվեցինք Վանք գյուղ։ Վանքում էլ ամեն ինչ խաղաղ չի եղել, այդ մասին մեզ պատմում էր ձեր մայրիկը, եկեք շարունակենք լսել նրան։ Վերցրին ես ամստեղ, երկու օր մնացինք ստեղ, ստեղից ես չեմ ուզեցել գնալ, ասես մամ ջան, երեխո ծո համար պիտի դուրս գանք, ասես չէ, դու գնացիք, մենք մեծ ենք, լսեք մնանք, ոյ, չգիտես ինչ պիստաներ այլել, ոտանմեր այլել, լավար ասեմ եմ, там բարձրանումար, բեսլոտնիկը, որ արդեն ձայնը հանումար, մենք իշնում էին պադվալ, վախենալալ, երեխոցը իչեցնում էի պադվալ, ոտեք պադվալ մեզ վրա չկարակեն,
Ես բոլորնիկը չկրակի։ Ասես, պատի հիմի լավա, որ սենց գնակ կարող է ոտան գինիլի երեխոցը, արի դուրս գանք գյուղից։ Պաստորին են տեղել եք ստիպված եղել անընդհատ, պաշտպանվելու բառի ուղիղի մասով, ինչքան տևեց դա, մինչև երբ։ 4 օր մնացինք մայրիկենց տանը, իրան հույս տալով, երեխեքին հույս տալով, մեջնակ երեխես Նաիրի է անունը, վախենում էր ամեն կրակոցից, ասում էր, «Մամ ջան, պա էս ինչ է խփում»։ Ասում եմ, «Մերոնք են խփում, Նաիրի ջան, մերոնք են խփում»։ Երբ որ ասում էի, «Մերոնք են խփում», ուրախանում էր։ Բա լսում էինք հեռուստացույցը, տեսնում էինք, որ թեժանում է, պետքա դուրս գայինք, գյուղապետները հորդորում էին երեխեքին կանանց դուրս բերեք։ Մայրիկիս էի սպասում։ Հեռուստացույցի ինֆորմացիան լսելով եք որոշել։ Չէ, ուղղակի այդ կրակոցները այնքան ահավոր էին, որ ասելով, պատմելով չես կարա։ Իսկ Վիտա ջան, այդ ողջ ընթացքում Կարենը ձեզ հետ էր, թե մասնակցում էր պաշտպանությանը։ Չէ, սկզբից Կարենը մեզ տեղափոխեց Վանք գյուղ, եւ 4 օր մնացինք այնտեղ, ուզում էր տեղափոխել Հայաստանի Հանրապետություն։ Ասեցին, մեզ գյուղապետարանից հորդորեցին, կանայք երեխաները պետքա դուրս գան։ Վերջին մարդն էինք համարյա, որ դուրս եկանք 4-րդ օրը գյուղից։ Գնացել էի խանութ, ասում են, «Ռիտա ջան, բակո երեխեքին ինչի չես հանում»։ Ասում է, «Միգուցե փողի խնդիր բան ունեք»։ Ասի, «Չէ»։ Ուղղակի սպասում ենք 16 թվականի նման, սպասում ենք էլի այսօր վաղը պետքա դաթարի կռիվը։ Ու տեսանք, որ երկարաձգվում է, անհնար է այդտեղ մնալ, որոշեցինք երեխաներին տեղափոխել։ Ամուսինը մնաց, բայց Ամուսինը մեզ հետ, մեր մեքենայով մեզ տեղափոխում էր Հայաստանի Հանրապետություն, մինչև պոստը մեզ բերեց մեքենայով, ինքը հետ դարձավ, որ մասնակցի պատերազմին։ Այնտեղ մենք հանդիպեցինք մարդիկ կային մեքենաներով, կանգնած, ուզում էին տեղափոխեին։ Ավետ Ադամյանին այնտեղ հանդիպեցինք, մեզ տեղափոխեց, ասեց, «Մենք ձեզ կտեղափոխենք»։ Իսկ իմ ամուսինը վերադարձավ Արցախ։ Ավետ Ադամյանը այսօր մեր տաղավարում է, մենք կխոսենք դեռ այդ մասին, իսկ հիմա փոքրիկ դաթար, որից հետո պատմության մյուս մանրամասները։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում։ Բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում։ Գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին։ Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ երկու հազար 20 թվականին վերսկսված պատերազմից հետո Վազգենաշենից այս ընտանիքը որոշեց տեղափոխվել Հայաստանի Հանրապետություն։ Նրանք այսօր մեր ուշադրության կենտրոնում են, սա կիսաբաց լուսամուտներն է։ Վերադառնալով հիշեցնում ենք ձեզ, որ այս ընտանիքին դուք էլ հնարավորություն ունեք աջակցելու, այցելելով մեր պաշտոնական կայք www.kisabatslusamutner.com կամ պարզապես զանգահարելով խմբագրություն +374 993 43 17։ Մենք հասանելի ենք նաև Viber և WhatsApp հավելվածներում։ Եկեք ծանոթանանք նաև Ռիտայի ամուսնու հետ, Կարեն Բաբայանն է մեր տաղավարում։ Բարի երեկո Կարեն, մինչև երբ եք եղել այդտեղ։ Մինչև ամսի նոյեմբերի 9-ին։ Մինչև կայնացել են, այսինքն տրանիցները մնացել, մինչև լրիվս ենք հազնելու, հետ նա եկել եմ Արագածխան։ Ինչպիսին է եղել ձեր առօրյան այդ օրերին, ինչ եք դուք արել, դուք գյուղի պաշտպանության եք մասնակցել։ Գյուղի պաշտպանության սովորական, ես առաջի անգամ չէ, ինձ հետ էի սովորական է եղել, ես ամը տեսացում այդ բանը, այդ պատերազմը, ամը գիտեմ, ոնց է, ոչ սովորական իմ համար։ Ինչ էիք անում, այդ ձեզ համար սովորականը մեզ համար շատ անսովոր է, Կարեն, և մեզ համար անասելի հետաքրքիր է հասկանալու յուրաքանչյուր մարդու պատմությամբ, թե ինչ էր տեղի ունենում այդ օրերին։ Դիրքը կանել գիշերներին, դերեկով,
եղել է գիշերն է կայնել գյուղի մեջ, անտանգա ոտ օր է եղել, թուրք է ուժե անցել է մարտունի հետ է նա, այսիք ռայոնը համարյա շրջապատաց է եղել, մարտունի սահամբոչ ռայոն։ Ձեր պաշտպանական դիրքերում, որտեղ դուք եք մասնակցել, ակտիվ մարտական գործողություններ գնացել է, թե դուք ուղղակի կանգնած էիք, որպեսզի չթողնեք։ Չէ, մեր մոտ հյուրանց կողմնից եղել, ոչ իմ մեր կողմնից եղել։ Ընտանիքը այստեղ գալով տեղափոխվել է Աշտարակ, ուզում եմ հասկանալ, ինչ էիք անում այնտեղ նախ եւ առաջ, ինչպես դուք հանդիպեցիք ընտանիքին։ Առաջին անգամ եմ դրա մասին խոսում, էլի չեմ խոսելու։ Գնացել էինք, մեր մեքենաներով սեփական գնացել էինք, դա չեմ հիշում որերորդ օրն էր արդեն, որ այնտեղ էինք ու գնում գալիս էինք, գնացել էինք մի բան անելու, իմ ընկերներս Արազատ եղբորս հետ միասին մեր մեծ մեքենաներով, որ կարողանանք, եթե պետ լիներ, սարերով, չգիտեմ, մարդկանց տեղափոխենք, սկզբում մարդկանց էինք տեղափոխում, հետո ամեն ինչ, սնունդ, չգիտեմ, հագուստ, սապոկ, բայց ամեն ինչ, ինչ որ արել են, դրա մասին առաջին անգամ խոսում է, իրականում չեմ խոսելու, որովհետև խոսելու բան չի, եթե ես իմ տան համար մի կտոր հաց եմ առնում կամ մի բաժակ ջուր, պարտադիր չի, որ բոլորը իմանան, դա իմ տունն էր, իսկ իմ ընտանիքի անդամները կարիք ունեին, ես պիտի այնտեղ լինեի ու իմ ընկերների ու եղբայրներիս հետ ենք եղել։ Ինչպես դասավորվեց Աշտարակում առաջին օրերը, Ռիտա կհիշեք։ Մենք մինչև պոստը, որ եկանք Կարենը հետ գնաց Արցախ, այնտեղ հանդիպեցինք Ավո Ադամյանին, մենք չգիտեինք ովքեր էին, ասեցին, որ եկել ենք օգնելու, ես ճանապարհին ասում էի, գոնե վերցրեք վառելիքի փող, բան, մենք կտանք։ Ուզում եմ խնդրում, Ռիտա ջան, մի փոքրիկ էսպես փաստ, եթե կարելի է, արդեն մեր մեքենաները ճանաչում էին այդ անցակետում, հա պոստում, շատ առաջ էին գնում ու տարբեր արդեն գիտեինք ոնց ենք անցնելու, ոնց ենք մարդկանց վերցնելու, ու իրականում ես Կարենին չեմ հիշում, որովհետև այնքան խառարակ մտնում ենք, վերցնում ենք, մարդկանց դուրս են գալիս արագ-արագ, որ արդեն մի խոսքով, ու ճիշտ ասես Ռիտան, ինչի եմ հանդիպել ժողով, որ դուք էլ իմացեք, հենց Ղարաբաղցի տաքսո վարորդները կանգնում էին ու տատին էլ է պատմել, էլի ընտանիքներ են եղել, որ պատմել են, ասել են, էտեղից մինչև Հայաստան, մինչև Երևան 100,000 դրամով տանում են, ու առաջի դեպքը չի, որ լսում ենք, մարդիկ ասում են, բայց ես ինչքան գումար ենք տալու, այդ ժամանակ էլ արդյունքները չենք կարողանում պահենք, ոնց կարող է, մազապուր ծեղած մարդկանց ենք տանում, տանում ենք, որ այդ ես Ռիտա երեխեքին տեսել եմ, ժշկույի ներողություն եմ խնդրում ձեզ, մի քիչ այդպես խոսեցինք, բանավեճի նմանվեց, ներողություն եմ խնդրում իբրև երիտասարդ, հուզվում եմ հենց հիմա, իրա տղաներին, որ դուք տեսնեք, առաջինը, որ լսել եմ, տանկիստների մասին երգ էին երգում երեխեքը, չգիտեմ, այնպես երեխեք են այդ երեխեքը, վստահ եմ, որ այդ երեխեքը մենակ մի հատ մեծ թուրքի բանակը ոչնչացնեն, եթե մենք իրենց սատար կանգնենք, թիկունք կանգնենք ու չքնենք, մեր սերունդը դասերակենք, ոչ թե որ թուրքը մեր թշնամին, այլ որ Հայաստանը մերն է, պիտի շատ սիրենք ու պաշտպանենք։ Ավո, ես հասկանում եմ, որ դուք հիմա կոնկրետ, մենք բոլորս երիտե այդ ժամանակ շատ կոնկրետ հոգեվիճակի մեջ էինք, բայց նման ցայտնոտային իրավիճակներում է, որ մարդկային լավն ու ծայրահեղ վատը հանդիպում են իրար, եւ եթե ձեր տեսակի կողքին, ձեր նմանների տեսակի կողքին չլինեին մարդկային տականքները, մենք չէինք ունենալու այն կետերը եւ պարտության այն, չեմ ուզում այդ բառն ասել, բայց այնուամենայնիվ մատուցումը, որն այսօր արվում է։ Ես հասկանում եմ, դուք հուզված եք, մենք փորձել ենք գտնել են բոլոր մարդկանց, ովքեր այդ ընթացքում ձեր կողքին են եղել, նաեւ առաջին տան տերը, որտեղ ձեզ հյուրընկալել են Տիկին, Շուշանիկա Ավետիսյան հիշել է այդ օրերը, եկեք լսենք նրան էլ։ Պատերազմի օրերին քախեղն եկան, մի ամսից ավել մնացին մեր տանը, մեզ մեկը զանգահարեց, ասեց, որ սենց փախստականներ կան, կտեղավորեք ձեր տանը, ասեցին, ուզում են գան նայեն, եկան մեր տուն, նայեցին Ռիտան, ասեց, թույլ կտաք կանք մնանք ձեր տանը, սենյակներ ունենք մենք մեր տանակից, իրանք մնացին այդ սենյակներում, բայց մենք համարյա մի ընտանիքի պես ապրեցինք, ջրագծերը մեր այդ սենյակների դրսից էր գնում, երբ որ արդեն ցրտեր են գա, մենք ուզում ենք իրանք տեղավորենք, տուն էինք ճարում, որ այսպես ասած, հետո ինքը ասեց, որ ամուսինս ինքերը ինչ-որ տուն ունի, արագացավար, մենք մինչև իրանք
կճարենք, կտեղավորենք, իրանք արդեն ասեցին մենք ճարել ենք ու գնում ենք։ Ռիտան, իր մաման եւ իրանք երեք երեխան։ Հետո մի օր եկան նաեւ իրանք քույրիկ եւ այլ իրանք հարազատներն էլ եկան, իրանք հետ են ծանոթացան, մի խոսքով շատ արտակարգ ընտանիք, արտակարգ մարդիկ, իրանք էլ շատ մտերմացան, փոքր զաքուկին շատ էինք սիրում, իսկ երեք էլ որ եկան, իրանք շատ կարոտել էինք այդ երեխին պստլոյին։ Ուզում ենք իրանց մեզ մոտիկ մի հատ ինչ-որ տուն ճարենք, բերենք մեր մոտ էլի, անցած տարի ենք տեսնել, իրանք ասին գնացին Ղարաբաղ նոր տարվա օրերին, գնացին իրանց մամայի տուն, Բանկ գյուղը ոնց որ, ասեցին որ եկան, մենք անպայման կգանք ձեզ տեսնելու։ Իդեմստիկի Շուշանիկի նաև պետք է շնորհակալություն հայտնել բոլոր մարդկանց, ովքեր բացել էին ոչ միայն իրենց տան դռները, այլ նաև սրտերը ու ոչ միայն բոլոր այն մարդկանց առաջ, ովքեր դրա անհրաժեշտությունը ունեցել են, այո, խնդրեմ։ Սա հենց Տիկին Շուշանիկի եւ իր նման մարդիկ միշտ հաջորդ պատասխանը հետեւյալն է լինում. Մենք շնորհակալության կարիք չունենք, որովհետեւ շարունակելով պարոն Ադամյանի խոսքը, երբ տաքսու գումար էին ուզել, նմանատիպ դեպքեր արձանագրվել են նաեւ տան վարձակալության գումար ուզելով, բայց կա հետեւյալը, յուրաքանչյուր երևույթ ունի իր հակառակ կողմը։ Քանի դեռ չկա հակառակ կողմը, մենք չենք գնահատում այն, ինչ այսպես գեղեցիկ է եւ թվում է, թե որպես կանոն այսպես էլ պիտի լիներ։ Արագածավան ինչպես տեղափոխվեցիք, քիչ առաջ Տիկին Շուշանիկը հիշատակեց այդ մասին։ Ճանապարհին, որ մեր մեքենան փչացել էր, Հայաստանից Արագածավանից ինչ որ մարդիկ կային, տեղափոխում էին բեռ դեպի Ղարաբաղ, թե Զենքեր բեռը, չգիտեմ, զիլեր էին կանգնած, այդ տղաները մոտեցան ավտոին, բզբզեցին, մենք առաջ շարժվեցինք, այդտեղ ծանոթացանք ու համարներ փոխանակեցինք, շատ պատահական։ Ու զանգում էի Կարենին, որ Տիկին Շուշանը շատ լավն է, մեզ լավ են ընդունում, ոնց որ աղջիկը իրան, այդպես չէինք, մենք էլ չէինք ուզում իրանց տնից հեռանայինք, բայց հանգամանքները թույլ տվեցին։ Զանգեցի Կարենին, Կարենը ասեց, Ռիտա ջան, ընկեր ունեմ, զանգեմ, ես տեսնեմ, կարող է օգնել։ Ու զանգեց Հարագածավանի այդ հանդիպած տղային, անունը Աղասի էր, ասեց, Ռիտ ջան, իրանք տունը գտել են, պետք է գնաք տեսնակ։ Մենք գնացինք, տեսանք, ասինք, ինչ։ Ու վերջի շրջանում հենց այնտեղ էլ ապրում եք դուք, մեր նկարահանող խումբը եղել է Արագածավանում, եկեք տեսնենք պայմանները։ Սա զալն է, այստեղ մենք ենք քնում այս մահճակալին, տան իրերը տան տիրոջն են, այս պեչկը, որտեղ հաց ենք թխում, տեղափոխել ենք, մեր սեփականն է, հասցրել ենք մի քանի վեճ տեղափոխել, շատ համով հաց է թխում մի ջայլոց այդտեղ, չենք կարողանա գնենք ամեն անգամ, երեխաները ուտող են, այստեղ երեխաներն են տեղավորվել, սկզբից որ եկանք, ոչ մի իր չկան, այս գյուղացիները այս մահճակալը բերեցին, մեկը յորղան, մեկը դոշակ, սա մեր խոհանոցն է, այստեղ ճաշենք պատրաստում, խոհանոցում չունենք գազաֆիկացված չի տունը, պլիտի վրան ենք ինչ որ ճաշ պատրաստում, այդ պլիտան էլ ենք մենք տեղափոխել Վազգենաշենից, այստեղ չէին բնակվում, որ եկանք, ամեն ինչ նոր փոխեցինք, դուշը, ամեն պարագաները, ինչ որ կար փոխեցինք, որ կարողանանք օգտագործել, ունենանք տաք ջուր։ Տիկին Ռիտա, հիմա ամենակարևոր հարցը էս մեկը, որ միշտ հարցել եմ Արցախից տեղափոխված ընտանիքներին, դուք պետական ինչ որ աջակցություն ստացել եք մինչև այս։ Մենք 300 հազարները ստացել ենք, յուրաքանչյուր անձին տրվում էր 300 հազար փախստականներին, բացի Արենինը, փոքր երեխան չստացվեց, դիմում բողոքով։ Պատճառ ինչ չէ, որ մերժ։ Չգիտեմ, փոքր երեխան, մենք բոլորս Վազգենաշեն համայնքի բնակիչներ ենք, բայց այդ երեխան հաշվառումն էր, բացատրություն չէ, որ մերժ։ Ուղի հաշվառում էր, այդպես էին ասել։ Զանգել եմ գյուղապետին, ասեց, ճշտված է հարցերը, հիմա Վազգենաշեն համայնքի բնակիչեր, տվեց տեղեկանք, որ միջև պատերազմը մենք բնակվում էինք այնտեղ, մենք դիմում բողոքով կցեցինք, առայժմ հլը պատասխան չկա։ Պարոն Նուրադյան, եւս մեկ օրենքի խախտում, որ ականատես ենք լինում, երեխան պետք է ամենաառաջինը ստանար այդ գումարը, քան ընտանիքի մնացած անդամները, ու կարծեմ պետությունը եւս մեկ անգամ թույլ տալիս նմանատիպ խնդիրներ, ու կրկին ու կրկին ինքը զբաղվում է նման հարցերով ու չեմ ստանում պատասխան, մինչեւ չեն կոպիտ ասած խառնում համապատասխան մարդիկ, որպեսզի լուծեն այս խնդիրը։ Ինքս առաջարկում եմ իմ օգնությունը ու խոստանում եմ մի շաբաթվա ընթացքում դուք կստանաք այդ գումարը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Այս տունը, ի դեպ, եթե չեմ սխալվում, բացարձակ որևէ ֆինանսական պարտավորություն չի ենթադրում իրենից։ Չէ, այդ տունը տվել են առանց վճարի, անորոշ ժամկետով,
ասել են բնակվեք այդտեղ, փախստական մարդիկ եք, մենք էլ շնորհակալ ենք։ Երկրորդ անգամ եք կրկնում փախստական, հա, դուք այդ կարգավիճակը նաև որպես, հա, իրավական տերմին ստացել եք, փախստականի կարգավիճակ, թե ուղղակի դուք եք ձեզ համարում։ Կարեն Բաբայանը Բաքվից տեղահանված է, իրանք Վազգենաշեն համայնքում, որ տունը ստացան, որ վերաբնակեցման գյուղ էր, բայց իրանք որպես փախստականի ստացան այդ տունը, ու մինչև հիմա այդ տունն է սեփականաշնորված չէր, ես հետաքրքրվել եմ այդ փաստաթղթերը անգամ մինչև հիմա չկար, որը 3 տարի, 4-5 տարի հետո պետք է իրան սեփականությունը դառնար։ Գնացել եմ, ասել եմ՝ տվեք փաստաթղթեր, որ ապացուցենք, մենք էլ ունեինք տուն, կորցրեցինք, ինչ-որ մի բանից օգտվենք, ու տենց էլ կիսատ-պրատ թղթերը այդպես է մնացին։ Երկրորդ անգամ փախել ենք, տուն ենք կորցրել, պետք է նորից սկսենք։ Փաստերն են, հա, հասկանում եք, պարոն Մերաբյան, որ իրենց ստիպում են զգալ որպես փախստական, այլ որևէ բան չկա։ Փախստական զգալը հիմա որոշակի դիմադրություն է առաջացնում այստեղ հարմարվելու համար։ Ադապտացիոն փուլը ինչպես է անցել, աշխատանք, հարմարվել միջավայրին, շփումը։ Ուրեմն ես կասեի հետևյալը, ես հենց սկզբից, որ մենք ավոմ մեզ տեղափոխեց հյուրանոց, հյուրանոցից հենց իմ երեխեքին տարա դպրոց, դպրոցում այն ժամանակ ուրիշ ոգի էր, որ հաղթելու ենք, այդ ոգին էր մեր մեջ, հիմա չէի ասի նման բան, մի խոսքով դպրոցի տնորենը շատ լավ ընդունեց, զանգեց ավոն, տղաս երգեց մտնելուց, տանկիստների երգը, բոլորը հուզվեցին, լացեցին, մենք հաղթելու ենք, երեխաները ամեն օր պլակատներ էին սարքում, այսպես բանաստեղծություններով, բանով գրում էին, մենք հաղթելու ենք, մենք հաղթելու ենք, ասի այո, այդպես չգիտեմ։ Իսկ դուք որպես մասնագետ նշեցիք, որ հատուկ մանկավարժեք, այստեղ հետաքրքրվել եք աշխատանքի հետ կապ։ Ինչի՞ է հետաքրքրվել, նույնիսկ գտել ու վաղուց արդեն աշխատում է Արագածավանի թիվ 2 միջնակարգ դպրոցում, տնորենի հետ ենք զրուցել, տիկին Անահիտը Տեր Մարտիրոսյան պատմեց Ռիտայի մասին մեզ։ Ամենամեծ դրոցում ընդունվել է աշխատանքի։ Մենք որպես աշխատի ընտարակել ենք, տվել ենք հնարավորություն ծրշեորելու իշք իրելիքները, կարողությունները, ինքը նաև կարողացավ միանգամից տնողների հետ լեզու գտնել։ Նոյեմբեր ամսից ինքը անցավ աշխատանքի որպես փոխարինող է սկզբից, կարողացավ ակին հասարանի տնողների հետ որպես աշխատի, որպես ոչ մեր գյուղի բնակիչ ընդհանուր լեզու գտնել, ընդհանուր հայդարարի գալ։ Հետո կայացավ մրցույթ, տեղը թափուր էր, Ռիտան կարողացավ իր նորից աշխատասիրության շնորհիվ հաղթահարեց մրցույթը, գրավոր սպանավոր փուլը, և դարձավ հիմնական աշխատող հատուկ մանկավարժի որակավորումով։ Ուրեմն ես ուզում եմ նաև Ռիտային ներգրավել դպրոցում ներառական խմբի աշակերտների հետ աշխատանքում, շատ ակտիվ է, շատ աշխատասեր է, նախաձեռնող է, շփսող է, մոռացել եմ, որ Ռիտան թշիտ է, մենք բոլորս իրեն ընդունենք, գիտենք արդեն մի ամբողջ կյանք, մի ամբողջ ժամանակահատված ինքը մեզ հետ է, մեզնից մեկն է։ Երեխաները անձնական կորդերը Ռիտան հաստրեց, այս արտագուշնային տածկում դերեց, բավականին բարձր են բնակավարները, Ռիտան հետևում է, որ երեխեքը անպայման դուրս չմնան, անուշադրության չմատնվեն, հաջախում են պարտադիր, անտեղի բացակայություններ չկա, անձամբ ինքը Ռիտան չի հանդուրժում, պատճառաբանություն կոնկրետ թեկուզ իր անձնական երեխաները դպրոց չգալու, տղաներից մեկը տղոլի է հաջախում, մյուսն էլ երկում է։ Երկար լսելով մեր փորձագետներին, անկեղծ ասած չի ցանկանում ընդհատել, որովհետև շատ սահուն կերպով ներկայացնում են հենց Ռիտայի ընտանիքի պատմությունը։ Ես այստեղ պետք է նշեմ, որ շատ ուրախ եմ այս պատմությունից հետո Ռիտան կազմավորվել է եւ այստեղ նույնպես մրցույթով, հասկանում եք, այլ մասնագետներ են լսում, եւ շատ ուրախ եմ, որ օրինական պահանջները պահպանելով հանդերձ Ռիտան իր բոլոր ուժերը ներդրել է եւ փորձել է նաեւ այստեղ աշխատանք գտնել։ Ռիտա ջան, շատ ողջունելի է, որ հետև ձեր ընտանիքի մոդելը իսկապես ընդունելի եւ նաեւ վարակիչ օրինակ է։ Մենք լսում ենք այս պատմությունները, եւ շատ հաճախ նաեւ շատ վատ պատմություններ ենք լսում, որովհետեւ ինքս լինելով իրավաբան, ընտանեկան տարբեր տեսակի վեճերի եմ ականատես եղել, տարբեր ամուսնալուծությունների առիթների ականատես նաեւ, բայց ուրախ եմ, որ այստեղ դուք փորձում եք բոլոր հնարավոր քայլերը օգտագործեք, ամուր պահեք նաեւ ձեր ընտանիքը, որովհետեւ եկեք հետեւություն անենք, որ իսկապես այս բոլոր
քայլերը ուղղված են ընտանիքի պահպանմանը։ Իսկ ընտանիքում լավագույն իրավիճակը ցույց են տալիս երեխաները, որոնց մասին արդեն մի քանի ակնարկ մենք լսեցինք, ժամանակն է ծանոթանալու նրանց հետ, բայց դադարից հետո հեռու մի գնացեք։ Արցախի հանրապետությունից իրենց կամքին հակառակ բնակավայրը լքած ամուսիններն այսօր մեր ուշադրության կենտրոնում են։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք տաղավար հիշեցնելով, որ Ռիտային եւ Կարենին եւ նրանց 3 երեխաներին դուք հնարավորություն ունեք աջակցելու, այցելելով մեր պաշտոնական կայք եւ կատարելով առցանց նվիրատվություն, վստահ լինելով, որ յուրաքանչյուր լուման ծառայելու է նպատակին։ Անձամբ խոսք եմ տալիս։ Երակի w.kit.kisabats.lusamutner.com կամ պարզապես զանգահարեք հմբագրություն +37 43 49 39 33 17, մենք հասանելի ենք նաև Viber եւ WhatsApp հավելվածներում։ Եկեք ծանոթանանք նաև երեխաների հետ ընտանիքում մեծացող երկու մեծերի տաղանների մասին, նրանց լսեցինք, ժամանակն է տեսնել ու լսել։ Ես 15 տարեկան եմ, աղբորս հետ հաճախել եմ Դոլի Վանգյուղում, հետո որ տեղափոխվել ենք ստեղ, դպրոցի հետ մեկտեղ գնացել եմ էլի աղբորս հետ Դոլի։ Մեր հայկական տանկիստների հզոր գունդ չար թշնամուն ուղարկեցինք դու կանգուն, փառք տանք նրանց, ովքեր այս կռվում ընկան, կեցե գունդը տանկիստների հայկական, տանկիստ գյումրեցի Տիգրան Աբգարյան, Դիլիջանցի Քաջվլադալի Խանյան, հրամանա Տարբենյամին Եղոյան, նրան մոնթե կսեր զորքը հայկական։ Ես 15 տարեկան եմ, քինամ դպրոց, ու հետո քամուն արվեստ դպրոց, այնտեղ 3-րդ դասարանում, իմ երազանքը սա դոլչի դառնամ։ Ես շատ ուրախ եմ, որ բոլորը ճանաչեցին Ռիտային ու նրա ընտանիքը։ Իրականում Ռիտան տեսնում եմ նոր սկիզբ, հենց այն մարդկանցից էր, որ առաջին օրվանից սկսեց նոր տողից։ Տեսեք, մի պատմություն պատմեմ, երբ որ ես խոսում էի մեր հյուրերի հետ, որոնք Արցախից էին եկել, որոնց մենք ենք տեղափոխել, ինչ պիտի անենք, ինչ եք ուզում, իրականում մարդիկ կային, որ ուզում էին ֆեն, հարթուկ, այդ կանացի, չգիտեմ, այդ կոսմետիկայի հարդարման պարագաներ, լուրջ կողքս մարդիկ են եղել, դա լսել են, դա էլ է եղել, բայց Ռիտան է նոր սկիզբ, մի մատ խորքի սկսող մարդկանցից էր, որ ասում էր երեխայի սպեսի, խոխեքին դպրոց է պետք, այն փոքր միջնակ տղեն ասում էր, ես ուզում եմ դհոլ թակեմ, նույնիսկ մեր աշտարակի արվեստի դպրոց են գնացել ու իրենք էլ են տեսել, թե արդեն իրենք գրանցված էին որպես աշակերտ, որպես, չգիտեմ, եւ դպրոցում միջնակարգ եւ արվեստի դպրոցում։ Ռիտա ջան, շնորհակալ եմ ձեր տեսակի համար, ներողություն եմ խնդրում, որ այսպիսի խոսք եմ մեջ բերում, մարդիկ իրենց կարգավիճակից ելնելով դարձել էին արդեն ուզվոր, մուրաց կան, բայց Ռիտան են հպարտ ու հերոս կանանցից էր, որ ասում էր, այդտեղ շարժում էր կազմակերպել արդեն ինքը, կազմակերպում էր, սա պիտի արվի հացը, ոչինչ, այսքան կարտոշկան կա պիտի սենց պատրաստենք, որ հերիքի հետո էս հագուստը սենց հագնենք։ Ես խոստանում եմ քեզ, հիմա ինձ բոլորը տեսնելու են իմ ընկերները, թե արդերկրում բնակվող, թե աշտարակի, որ ես այնտեղից եմ ծնունդով, հզոր համայնք ունենք, օգնություն չի լինելու, պարզապես բարեկամություն է լինելու, այն քո որդուն դոլարին, թե մյուսին, որ ուզում է երգիչ դառնա, բոլորի մոտ խոստանում եմ, որ ժամանակ իրենք ինչ ուզելու են կախված արվեստից ու իմ մասնագիտությունից, դա լինելու է։ Դհոլը խոստացել եմ, ես տես արդեն դհոլ ունի, պարզապես այն ժամանակ դհոլ չէին կարողանում, գնային կարտոշկա են գնում, լավ դհոլ էլ է ունենալու ու լավ մասնագետի մոտ էլ պարապելու է, ես խոստանում եմ, շնորհակալ եմ։ Մենք ենք շնորհակալ։ Ռիտայի շրջապատում կարծես բոլորն են նրա խոսքեր շռայլում, լավ, խոսեցիք նաև հարևանների հետ, տեսեք, թե ինչ էին նրանք մեզ պատմում։ Տեսանք, որ մեկենան կայնավ դուրը,
Իս բնակարան իմ հորաքրոջս բնակարանն է։ Ծանոթները դերեցին ստեղ այս մարդկանց։ Կինը սուղագիսավեզի երևի Ղարաբաղից մարդ եկավ։ Նա դետան տեսնին կամ սիկնա։ Ու այդ օրվանից սկսվա մեր։ Ես իրան ինձի անվանեմ որպես ինձ աղջիկ։ Այդքան օր արդեն մոտիկենք միանսվա մեջ, միամիս սկսվա մեջ։ Շատ լավ մարդիկ են։ Ինքը շատ մարդկային գրագետ աղջիկ է, շատ կիրթ, շատ մարդամոտ, հասկացող, նեղին նեղ դիմացող, հարմարվող աղջիկ է, շատ հարմարվող աղջիկ է։ Ինքը շատ ցավոտ վերկեր ունի, կորցրել է տունը, հայրենիքը, դե գիտենք թե դա ինչ է, մարդկանց գրբաներից մի լումակորում է, ողպալով ման են գալիս, մարդիկ կորցրել են իրանց հողը, իրանց տները։ Պետության հիմքը այո ընտանիքն է եւ պետք է նորից արձանագրեմ, հրաշալի է, որ ունենք Ռիտայի նման օրինակ ընտանիքներ մեր պետությունում, երբ որ երեխաներին դաստիարակում են այո հայրենասեր, դա շատ կարևոր է եւ շատ վեհ զգացողություն ունեցա, երբ որ լսեցի ձեր որդիների կատարումը։ Ուզում եմ, որ իսկապես մեր պետությունը լինի ամուր ձեր նման ընտանիքների շնորհիվ։ Առնական կազմվածքով տղաներ, ու նկատեցի նաև Կարենը, ով նրանց կենսաբանական հայրը չէ, ինչ հիացմունքով էր նայում տեսանյութին։ Կարենը տղամարդու այն տեսակն է, ով ոչ թե ապացուցում է խոսքով, այլ գործով, ինչը նաև պատերազմի ընթացքում արեց, եւ Ռիտան, ով այնպիսի կնոջ կերպար է, ով կարող է նաև սովորեցնել, որ պետք է լինել ուժեղ, ցանկացած դեպքում ամուսնալուծությունից հետո սկսել նորից, թևաթափ չլինել, պատերազմից հետո սկսել նորից, ընտրել բարդ, բայց հետաքրքիր մասնագիտություն, ինչպիսին է հատուկ մանկավարժի մասնագիտությունը, եւ առիթ ունեցանք մի քանի րոպեով տեսնելու նաեւ ամենափոքրին 2.5 տարեկանին, ով այստեղ տարածքում փորձագետներից վազեցնում էր իր ետևից եւ իր ակտիվությամբ սովորեցնում, որ մենք այլևս պարտավոր ենք հենց իրենց համար շարունակելու եւ ցանկացած դեպքում սկսելու սկզբից։ Ուզում եմ հասկանալ, ինչ եք պլանավորել այնուամենայնիվ վերադարձ դեպի Արցախ լինելու է։ Եթե մեզ համար տուն կառուցեն, իհարկե։ Եթե չունենանք տուն, մենք փորձում ենք, չենք էլ սպասում, փորձում ենք ու մտածում ենք, որ առաջինը պետքա ապահովեն զոհվածի ընտանիքներին, կորածներին, վիրավորներին։ Կարեն ասում է, Ռիտա ջան, մենք համատեղ ուժերով կստեղծենք ինչ-որ մի սեփականություն, հողամաս կառնենք, ապրելու։ Մենք մարդկային կորուստի տեղը ոչ մի բան չի փոխարինում։ Տուն ենք կորցրել, ոչինչ, կստեղծենք նորը, ձեր ձեռքի կտանք, նորից կստեղծենք, Փարքաստու ունենք աշխատանք, ամուսինս այգեգործությամբ էր զբաղվում այնտեղ, այստեղ կան այգեգործության աշխատանքներ լիքը, մենք այսպես վստահեք, որ ես եմ վստահեմ, որ կանեք, ես էլ եմ վստահ, որ լինելու է։ Վերջին խոսքս եմ ասում, շնորհակալ եմ, որ ձեր նման մարդիկ, նման օրինակ մարդիկ կան, ու հայ չեմ ես, որ ծնվել եմ հայ հորից ու մորից, հայ պիտի լինեմ ես, որ դասիրակեմ իմ որդիներին, ինչպես դուք, հայ, այդ ժամանակ մենք կլինենք հայ, ու ասում եմ, եղել ենք, կանք ու պիտի լինենք, ինչ էլ որ լինի, ի՞նչ նորիվ ձեր նման մարդկանց, ապրեք դուք։ Շնորհակ, մենք եւս մեկ անգամ ապացուցվում ենք, որ Ռիտայի օրինակին, որ երբ մարդ ձգտում է, ինքը կարող է զրոյից ստեղծել։ Հա, բոլորիս համար կյանքը լինում են պահեր, եւ ոչ միայն պատերազմը, որ մի պահ կանգ է առնում, եւ այստեղից երկու ճանապար է, կամ կործանում, կամ նորից վերսկսել զրոյից եւ ստեղծել։ Դուք շատ քաջ եք հոգով, մտքով եւ մարմնով, դա շատ կարեւոր է, եւ ես ձեզ ցանկանում եմ, որ այդ ձեր ձգտումը դեպի վերելք ապրի եւ նոր ձեռքբերումներ ունենաք, նոր մտքեր ունենաք, նոր ուժ գա ձեզ, երբեք չընկճվեք, չկարկանվեք։ Ես ինքս պատերազմի ընթացքում օգնել եմ բոլոր արցախցիներին անվճար, եւ հիմա նորից բարձրաձայնում եմ, անժամկետ կարող եք դիմել ինձ անվճար, բուժ օգնության ցանկացած հարցով պատրաստ եմ, իսպար ցանկացած առողջական խնդրով ձեզ օգտակար լինել։ Միայն այս կամքը ձեր երբեք թող չկոտրվի։
Ռիտա ջան, ձեռքբերումների առումով առաջարկում եմ նաև մեր աջակցությունը մեր հոգեբանական զինանոցում, մանկան հոգեբանի դպրոցում, որտեղ տարբեր տարիքային խմբի երեխաների հետ աշխատելու վերապատրաստում մասնագիտական նոր ձեռքբերումներ կունենաք, այնպես որ ընդունեք նաև մեր առաջարկը։ Ես ընդունում եմ բոլորի առաջարկը եւ առիթից օգտվեմ, ասեմ, շնորհակալ եմ բոլորից, մեծից փոքր, այսպես ասած, ում հանդիպել եմ այս դժվար օրերին, ովքեր մեզ օգնել են, գյուղապետ, համայնքապետ, ավետից, Շուշան տատիկից, որը սատար է կանգնել մեզ, բոլորից շնորհակալ եմ։ Եկեք այսպես պայմանավորվենք, հետ այսու խնդրում եմ, գոնե առանց արդյունք, բոլորիս է դժվար, բայց ձեր նման մարդկանց օրինակը մեզ համար շատ կարևոր է։ Ես անչափ ուրախ եմ, որ մենք ունենք այն հարթակը, որտեղից ես ձեզ նման մարդկանց մասին կարող եմ պատմել մյուսներին, ովքեր գուցե մի քիչ ավելի կոտրված են, քան դուք, ովքեր չեն տեսնում լույսը թունելի վերջում, ովքեր պատրաստ չեն ոտքի կանգնելու, ովքեր պատրաստ չեն դեռ նորից սկսելու, բայց դուք դա արդեն արել ու հաղթահարել եք, դուք լավագույն օրինակ եք այդ մարդկանց համար, ու ոչ միայն Արցախից, ու ոչ միայն պատերազմը հաղթահարած, այլ պարզապես իրենց կյանքի դժվարության որոշակի փուլում։ Ձեզ անչափ շնորհակալ եմ երեկոն մեզ հետ անցկացնելու համար, եւ իհարկե հուսով եմ, որ դուք էլ հնարավորություն կունենաք այս ընտանիքին բարի ուղիղ իմաստով աջակցելու, որովհետեւ նրանք 1-ը 2 կդարձնեն, իսկ 2-ը 4։ Միացեք մեր գործին, այցելեք մեր պաշտոնական կայք www.kisabatslusamutner.com կամ պարզապես զանգահարեք խմբագրություն։ Այսօր այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։ Հաղորդավարի հագուստը Individual Boutique Nobby, Թումանյան 15 և Dalma Mall.